Աբսուրդային են մեր ընդդիմադիր գործընկերների քննարկումները, որովհետև երբ որ վարչապետ Փաշինյանը չի խոսում մեր օկուպացված տարածքների վերադարձի մասին, չնայած ինքը միշտ է խոսում է, բայց ասենք թե 3 օր չի խոսում, ասում են, ահա, ինչու նա չի խոսում մեր օկուպացված տարածքների վերադարձի մասին։ Երբ որ ասում են, մենք պետք է վերադարձնենք մեր օկուպացված տարածքները, այդ թվում Արծվաշենը, ասում են, այս ինչ է, ուրեմն զիջումների անեն։ Հիմա, ինչ վերաբերում է անկլավային հարցերին, դրանք պետք է որոշվեն սահմանազատման հանձնաժողովների աշխատանքի շրջանակներում։ Սահմանազատման հանձնաժողովները ընդունել են աշխատակարգ, որը նաև մեր կողմից, օրինակ, վավերացվել է Ազգային ժողովում, իրենց կողմից իրենց համապատասխան ներպետական ընթացակարգերով վավերացվել է։ Դա ինչ է ենթադրում, ըստ այդ աշխատակարգի սահմանազատման հանձնաժողովների աշխատանքը ինչ է ենթադրում, որ իրենք պետք է դե, բնականաբար իրավական հիմքերը դնեն իրար առաջ, քննարկեն, նկատի ունեմ ամբողջ սահմանի սահմանազատման համար, տարբեր հատվածների, տարբեր, թողեք ավարտեմ։ Սահմանազատման հանձնաժողովում կողմերը պետք է դնեն տարբեր հատվածների վերաբերյալ իրենց ունեցած քարտեզագրական, իրավական հիմքերը եւ այլն եւ այլն։ Իրականացնեն սահմանազատում, ստորագրեն վերջում սահմանազատման բաները, պրոտոկոլները, այսպես կոչված։ Ամենավերջում նաև պետք է պայմանագիր, երբ որ ավարտեն սահմանազատման գործընթացը, պետք է միմյանց հետ պայմանագիր կնքեն դելիմիտացիայի վերաբերյալ։ Չէ, դա հաստատ մինչև ընտրությունները չի լինի, որովհետև դա երկար աշխատանք է։ Նաև սահմանազատման գործընթացը հնարավորություն տալիս է տարածքների փոխանակում անելու, բայց եթե օրինակ տարածքների փոխանակում չի լինում, հանրաքվեի պահանջ չկա, որպեսզի օրինակ պայմանագիրը սահմանազատման վերաբերյալ ստորագրվի եւ վավերացվի։ Եթե ընթացքում որոշվի ինչ-որ տարածքներ փոխանակել, այդ դեպքում արդեն հանրաքվեով է լինում։ Հիմա որևէ նորություն չկա այդ հարցերով։ Այսինքն սահմանազատման հանձնաժողովի հանդիպում այս վերջին շրջանում չի եղել եւ նոր զարգացումներ չկան։ Թեման որտեղ է ծագել։ Արծվաշենի թեման ծագել է այն պահից, երբ որ Արծվաշենը օկուպացվել է։ Հանձնել ենք, չի օկուպացվել։ Ինչ նշանակում հանձնել։ Գրավել են։ Գրավել են։ Ես ու դուք, ես Արծվաշենում էի այդ օրը։ Դե, ես այդ օրը, բայց բան չէի, վստահ չեմ, խոսել գիտեի, թե չգիտեի։ Դրա համար ես այդքան լավ չեմ հիշում։ Հա։ Սահմանազատման աշխատանքների գործընթացը Դե տարբերություն կա մի քիչ էլ։ Ինչ։ Կանգնած է աշխատանքը սահմանազատման Կանգնած չի, բայց նկատի ունեմ նոր, կանգնած չի, բայց նոր հանդիպում դեռ տեղի չի ունեցել, կունենա, որևէ խնդիր չկա, այսինքն ինքը իր հունով գնում է։ Այլ կերպ ասած, որպեսզի հստակ լինենք, սահմանազատման հետ կապված, այդ թվում անկլավային հարցերով որևէ նորություն չկա։ Իրավական հիմքերի առումով էլ չկա։ Դա պետք է սահմանազատման հանձնաժողովում քննարկվի։